Ինձ մշտապես փորձել են կապել որևէ սպանությունների հետ։ Ես կներեք, սպասեք, ես միտքս ավարտեմ։ Ձեր հարցին կպատասխանեմ։ Հիմա ասեմ, ինձ օրինակ Ժողովուրդ օրաթերթը կա ժողովրդից մարդ այդտեղ։ Ինձ կապում են Քանաքեռում տեղի ունեցած սպանությունների հետ, մասնավորապես Քանաքեռում հայտնի Տու մականունով անձի սպանության դեպքի հետ, որ ես այդ օրը եղել եմ դեպքի վայրում կամ եղել եմ մեքենայի մեջ, ու ես կապ ունեմ սպանության հետ, որի հետ կապված ես դեռևս 2022 թվականին դիմել եմ դատարան պահանջելով հերքում եւ վնասի փոխհատուցում, քանի որ այդ նյութով արատավորվել է իմ բարի համբավը։ Ես այդ օրը չեմ եղել Հայաստանի Հանրապետությունում, այդ օրը ես եղել եմ զորավարժությունների Ռուսաստանի Դաշնությունի Կազան քաղաքում։ Առկա են դրա հետ կապված մամուլի հաղորդագրություններ, ՀԱՊԿ-ի պաշտոնական կայքում լուսանկարներ, որտեղ ես այդ օրը գտնվում եմ, կներեք, մամուլի հրապարակման մեջ Ժողովուրդ օրաթերթի նշված էր, որ ես եղել եմ դեպքի վայրում, մեքենայի մեջ սպասել եմ այդ խմբին։ Կներեք, ես այդ անձին տեսել եմ դրանից 3 տարի առաջ մեկ անգամ պատահաբար, որովհետև մեր երկիրը փոքր երկիր է, մեր հյուրանոցում պատահաբար տեսել եմ այդ անձին 2018 թվականին, այո, Հայաստանում։ Մոտիկացել է, ծանոթացել ենք, դա մեր եղել է առաջին եւ վերջին հանդիպումը։ Ես այդ անձի հետ որևէ կապ չեմ ունեցել, մի անգամ տեսել եմ պատահական, այսինքն 2022 թվականի դրությամբ ես 4 տարի այդ անձին երբևէ չեմ տեսել, որևէ հարաբերություն չեմ ունեցել ու ինձ փորձել են կապել այդ անձի սպանության հետ, որպեսզի փորձեն ինձ վարկաբեկել, արատավորել, որպեսզի ես իմ օրենսդրական գործունեության մեջ լինեմ կաշկանդված եւ չկարողանամ իմ օրենքի նախագծերը տանել արդյունավետ առաջ։ Բարեբախտաբար դրանք չի հաջողվել, բայց սա կապված է մեր դատական համակարգի խնդիրների հետ։ Օրինակ ես երբ 2022 թվականին դիմել եմ հայցով, եթե արագ տեմպով դատաքննություն տեղի ունենար եւ դատարանը պարտավորեցներ Ժողովուրդ օրաթերթին հատուցել իմ վնասը, վճարել գումար եւ ներողություն խնդրել ինձ զրպարտելու համար, հետագայում նման դեպքերից կփորձենք խուսափել, բայց քանի որ ունենք այն ինչ որ ունենք, եւ հաճախ բոլորը, նաեւ ընդդիմությունը, իշխանությունը նույնպես, մենք դժգոհում ենք դատաիրավական համակարգի դանդաղ աշխատանքից։ Հիմա անդրադառնամ մյուս դեպքին, օրինակ 168 ժամներ կներեք հրապարակել կապված, կներեք մտ բան ասեմ։ Հիմա ես հարցերին պատասխանում եմ, կներեք Փայլակ ջան։ Հիմա կանդրադառնամ ձեր, գալիս եմ ձեր հարցին։ Մի քանի ամիս առաջ, նաև իմ վերջի օրենսդրական նախաձեռնությունից հետո ես ուղիղ կապ եմ տեսնում նաև այդտեղ, երբ որ ինձ հաջողվեց երկու անգամ բարձրացնել խաղային ոլորտի տուրքերը, սրա արդյունքում տարեկան շուրջ 30 միլիոն դոլար հավելյալ գումար է մուտքագրվելու պետական բյուջե։ Նշեմ, որ միայն այդ նախագծի ընդունման արդյունքում դրանից հետո ինձ փորձեցին կապել Կարեն անունով անձի ինքնասպանության մեջ։ Նշեմ, որ տվյալ անձին երբևէ չեմ տեսել եւ առաջի անգամ իր մասին լսել եմ այդ հրապարակումների մեջ։ Այդ անձին երբևէ չեմ տեսել, 168 ժամը տեղեկություն էր հրապարակել, իբրև ես կապված եմ այդ անձի ինքնասպանության հետ կամ ես եմ հասցրել, մենք ունեցել ենք դատական ինչ-որ վեճեր կամ ես փորձել եմ իրևի ինչ-որ բան խլել։ Նշեմ, որ այդ անձին երբևէ նույնպես չեմ ճանաչել, նաև 160 Ազգային ժողովի նախագահի աթոռի Ես չեմ ճանաչում այդ անձին։ Ես նույնպես դիմել եմ այս հարցով վարչական դատարան, որպեսզի այս հայցով նույնպես վնասի փոխհատուցում պահանջեմ։ Ես արդեն նշեցի, որովհետև ես պայքար եմ տանում խաղային ոլորտի և այլ արատավոր երևույթների դեմ։ Օրինակ, թմրամիջոցների ապօրինի շրջանառության մասը, օրինակ, դուք գիտեք, որ ես տարեսկզբին շրջանառության մեջ էի դրել օրենքի նախագիծ, որով առաջարկում էի պատիժները թմրանյութերի ապօրինի շրջանառության համար խստացնել, հատկապես խոշոր չափերով թմրանյութերի իրացման համար նախատեսել մինչև ցմահ ազատազրկում։ Նախագիծը քննարկվեց, կային դեմ կարծիքներ և այս պայմանադրությամբ դեռևս չի ընդունվել։ Սա ինչ եմ ասում, բայց նաև այդ նույն շրջանակները ինձ փորձում են հաճախ կապել թմրանյութերի բիզնեսի հետ, որի հետ ես բնականաբար չեմ կարող առնչություն ունենալ և անտրամաբանական կլիներ, եթե ես նման բիզնեսի հետ առնչություն ունենայի և դիմեի նման օրենքի նախաձեռնությամբ հանդես գայի։ Հիմա կապված մյուս Փարաքարի դեպքի հետ կապված։ Հիմա Փարաքարի դեպքի հետ կապված գործընկերոջ հարցին պատասխանեմ։ Փարաքարի դեպքի հետ կապված բնականաբար ես որևէ կապ չունեմ։ Փարաքարի դեպքի հետ կապված ես Ազգային ժողովում ելույթ եմ ունեցել 2025 թվականի փետրվարին, երբ տեղի էին ունեցել հայտնի դեպքերը փետրվարյան Փարաքար համայնքի մերձավան բնակավայրում, որտեղ տեսանյութերից հայտնի էր դառնում, որ աշխատել է ինքնաձիգ և այլ հրազենային միջոցներ, վիրավորվել է մեկ անձ և մեկ անձ տեղում մահացել է դեպքի վայրում։ Ես Ազգային ժողովում հանդես եմ եկել, այդ հայտարարությունը կարող եք տեսնել, և ասել եմ, որ Տվյալ դեպքում ներքին գործերի նախարարությանը հարց ու պատասխանի ժամանակ հարց եմ տվել ներքին գործերի նախարարին, թե ինչ կանխարգելիչ միջոցառումներ են տարվել, որպեսզի այս երկու խմբերի միջև այդ վիճաբանությունների կամ թշնամության հետևանքով չունենանք դժբախտ պատահարներ։ Եւ նաեւ ինչ որ առումով մեղադրական հարց եմ հնչեցրել, որ օպերատիվ տեղեկություններ են եղել, որ կա երկու խմբերի միջև թշնամություն եւ անհրաժեշտ կանխարգելման աշխատանքների պատշաճ չկատարման արդյունքում ունեցել ենք զոհ եւ վիրավոր։ Սա կապված Փարաքարի դեպքերի հետ լավ աշխատանք Չմեկնաբանեցիք, դուք ինքներդ ասեցիք, ներողություն, էլի Ռուզան։ Ես քրեական մշակույթից հեռու եմ, ես քրեական ենթամշակույթի դեմ պարբերաբար հարցեր եմ տալիս ազգային ժողովում եւ նաեւ հարցումներ եմ կատարում եւ աշխատանք ենք տանում, որպեսզի քրեական ենթամշակույթը մեր երկրից արմատախիլ արվի, որևէ կապ ինչպես Քրեական ենթամշակույթ կրող մարդիկ սեղան եք Ես քրեական ենթամշակույթ կրող անձանց հետ սեղան չեմ նստում։ Ես կներեք մի հատ բան ասեմ։ Տարբեր լուսանկարներ կարող լինեն։ Ինչի մասին է խոսքը։ Ես բազմաթիվ մարդկանց հետ լուսանկարներ ունեմ, դա չի նշանակում, որ ես կապ ունեմ քրեական ենթամշակույթի հետ։ Հիմա Մհեր Աղտոյանի մասին է հարցը, պատասխանը թույլ տվեք, կարաք միաժամանակ։ Դուք միաժամանակ 10 հոգով խոսում եք, ես գրկած նկար որևէ մեկի հետ չունեմ։ Հիմա տվյալ դեպքում Մհեր Աղտոյանի հետ լուսանկարը տեղի ունեցել տարիներ առաջ։ Մհեր Աղտոյանին ես չեմ հիշում երբեմ վերջին անգամ տեսել, դա եղել է հավանաբար 2 տարի առաջ։ Ընկերական հարաբերությունների կապի մասին անգամ իր հեռախոսի համարը չունեմ, ճանաչում եմ իրեն փողոցային պայքարից, ծանոթացել եմ եւ կարող եմ ասել այդքանը, որևէ կապի մեջ նրա հետ չեմ գտնվում։ Կներեք, չեմ ցանկանում նման հարցերի, նման մականունով հարցերին պատասխանել։ Կա, որ Ալեն Սիմոնյանը դիմել է շրջակա միջավայրի նախարարություն, որպեսզի ստուգեն արդյոք վայրշորժան, որը ձեզ է պատկանում, արդյոք դա այդպես վարձակալության տրվել է, Սևան ազգային պահակում են, այն թե ոչ, ինչու՞ չէ։ Լուրերին, որ նման դիմում է եղել։ Շնորհակալ եմ։ Սևան ազգային պահակում է։ Որ ոլորտից են ձեզ, որ շրջանակներում։ Սևան ազգային պահակում է։ Ես արդեն ասացի խաղային ոլորտից, քրեական ենթամշակույթ կրող անձինք եւ թմրանյութերի բիզնեսի մեջ ներգրաված անձինք։ Վայրշորժայից խոսել, պարոն Սարգսյան։ Չեմ խուսափում, ես ասացի, չեմ ցանկանում Ալեն Սիմոնյանի շուրջ այլևս խոսել։ Վայրշորժայից եմ հարցնում, արդյոք Սևան ազգային պահակում ներառված է։ Բայց ինչու չեք պատասխանում, արդյոք Վայրշորժան Սևան ազգային պահակում ներառված է, թե ոչ։ Սարգսյան, կառավարությունը շրջանառության մեջ է դրել օրենքի նախագիծ, որով առաջարկում է կրճատել պարտադիր զինվորական ծառայության ժամկետը 6 ամսով։ Դուք ձեր վերջին նախագիծը որ բերել եք, թվեր ու բաներ եք հնչեցնում, որ զորակոչի լուրջ խնդիր կա Հայաստանում։ Այս նախագծի շրջանառության մեջ դրվելու հետ կապված ձեր ուղղությամբ դիրքորոշումը ինչպիսին է։ Շնորհակալ եմ։ Սահակադրության մեջ չի այս նախաձեռնությունը ՊՆ-ի այն հայտարարությունների հետ, նաև որոնք դուք եք անում։ Ի դեպ, այսօր նաև հայտարարեց, որ կա զորակոչի խնդիր Հայաստանում։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Տեսեք, ես շատ ուրախ եմ, որ իմ օրենսդրական գործունեության հետ կապված հարց եք տալիս, քանի որ բամբասանքներին եւ այլ նյութերին ցանկություն չունեմ մեծ հաշվով պատասխանելու, նոր փորձեցի հնարավորինս պատասխանել այն հարցերին, էլ այլևս չեմ անդրադառնա, հիմա անդրադառնանք այն հարցերին, որոնք կապված են իմ օրենսդրական գործունեության հետ։ 2024 թվականի տարեսկզբին ես ուսումնասիրելով զորակոչի հետ կապված խնդիրները Հայաստանի Հանրապետությունում 2022-2023 թվականների ծայրահեղ ծանր վիճակը մի շարք օրենսդրական նախաձեռնությամբ եմ հանդես եկել եւ նաեւ քննարկումներ եմ ունեցել Պաշտպանության նախարարության հետ, դրա հետ կապված վարչապետի հանձնարարականով ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը ստեղծվել էր, որպեսզի քննարկվի նաեւ իմ կողմից ներկայացված զորակոչի հետ կապված խնդիրները։ Սրա հետ կապված ես 5 քայլով էի հանդես եկել, այդպես էր պայմանական կոչվում, որպեսզի լուծենք զորակոչի հետ կապված խնդիրները, եւ այդ քայլերից մեկը, այո, հենց պարտադիր զինվորական ծառայությունը 1.5 տարի սարքելն էր, բայց նաեւ այլ կարևոր հատվածներ կային օրենքի նախագծի մեջ, որը ես շրջանառել էի։ Հատկապես ամենակարևորներից մեկը, որը ես ցանկանում հիմա նշել եւ նաեւ լրագրողներին ասել, որպեսզի դուք նաեւ այս սրա հետ կապված աշխատանք ունեք կատարելու, իմ ասեմ որն է դա։ Խոսքը վերաբերվում էր Հայաստանի Հանրապետության արական սեռի քաղաքացիների քաղաքացիությունից հրաժարվելուն մինչև 18 տարին լրանալը, եւ ես թվեր էի հրապարակում, որ այս տարի կամ հաջորդ տարի բանակ զորակոչվողների 7%-ը կամ 8%-ը արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, եւ մեծ թվով քաղաքացիներ հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, որպեսզի հետագայում չզորակոչվեն պարտադիր զինվորական ծառայության։ Օրենքը տապալվեց ընդդիմության դեմ քվեարկելու եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչյանի ձեռնպահ քվեարկելու արդյունքում կամ հետևանքով։ Հիմա ես կցանկանայի, որպեսզի դուք լրագրողներդ հարց տաք ընդդիմադիրային պատգամավորներին, ովքեր դեմ քվեարկեցին եւ տապալեցին նախագիծը, եւ նաեւ մեր մյուս գործընկերոջ, ով ձեռնպահ քվեարկելով տապալեց նախագիծը, որպեսզի կներեք ավարտում եմ, որպեսզի հասկանանք օրենքի տապալումից հետո ամառվա ընթացքում հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին քանի անձ է հրաժարվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, նրանցից քանիսն են եղել արական սեռը մինչև 18 տարեկան, եւ պարզ կդառնա նախագծի ընդունման անհրաժեշտությունը։ Հիմա ինչ վերաբերվում է 2 տարին տարուկես սարքելուն, դա անհրաժեշտ քայլերից մեկն է, որը պետք է տեղի ունենա զորակոչի հետ կապված խնդիրը լուծելու համար։ Հիմա ասեմ ոնց է լինում։ Զորակոչի հետ կապված խնդիրների մի զգալի մասը գալիս են առողջական խնդիրներ ունենալու պատճառով բանակից խուսափելով կամ առողջական թղթեր սարքելով, ոչ պիտանի ճանաչվելով, զորակոչի չներկայանալով եւ զորակոչից ազատվելով։ Ես հիմա ես ինչ էի առաջարկում, ես առաջարկում էի, որպեսզի խստացնող մի շարք օրենքներ ընդունենք, որպեսզի մեր քաղաքացիները չկարողանան խուսափել պարտադիր զինվորական ծառայությունից, դրա արդյունքում մեծանա զորակոչը եւ զորակոչի մեծանալը մեզ հնարավորություն տա զորակոչի ժամկետը կրճատելու։ Տեսեք, եթե մենք օրինակ, դիցուք, եթե մենք ունենանք երկու զինծառայող, ովքեր ծառայում են 2 տարի ժամկետով, մենք ունենում ենք 4 տարվա պարտադիր զինվորական ծառայություն, ճիշտ է։ Եթե մենք ունենում ենք 3 ժամկետային զինծառայող, ովքեր ծառայում են ամեն մեկը 1.5 տարի, մենք ունենում ենք 4.5 տարի պարտադիր զինվորական ծառայություն։ Ինչ եմ ուզում ասել, եթե մենք պարտադիր զինվորական ծառայությունը կրճատում ենք 25%-ով, բայց կարողանում ենք 25%-ով կամ ավելի մեծ տոկոսով բարձրացնել զորակոչի թիվը, ունենում ենք միավոր ժամանակահատվածում ավելի մեծ թվով զինծառայողներ։ Այսինքն, եթե երկուսի փոխարեն մենք ունենում ենք 3 զինծառայող, մենք կարողանում ենք 4 տարվա փոխարեն ունենալ 4.5 տարի պարտադիր զինվորական ծառայություն։ Կներեք, պատասխանում եմ հարցին, շատ կարևոր հարց է։ Ասեք, լսում եմ։ Հիմա ինչա նախատեսվում։ Ես առաջիկայում փորձելու եմ կրկին շրջանառության մեջ դնել իմ օրենքի նախագիծը, որպեսզի կանխեմ այն արատավոր երևույթը, որը կա Հայաստանի։ Ըստ իս պետք է խնդիրներ լուծվեն փաթեթով, որպեսզի մենք, երբ խրախուսում ենք պարտադիր զինվորական ծառայությունը կրճատելով ժամկետը, դա խրախուսող նորմ է, մենք նաև սահմանափակելով մյուս արատավոր կետերը, որոնցով քաղաքացիները հրաժարվում են պարտադիր զինվորական ծառայությունից, փորձենք զորակոչի թիվը մեծացնել, որպեսզի միավոր ժամանակահատվածում չունենանք զորակոչիկների թվի նվազում։ Սա է իմ առաջարկը։ Ասում է Նիկոլ Փաշինյանի WhatsApp-ի նամակը, որով դուք Կներեք, անհետետ խնդրում եմ, էլի տենց հարցեր մի տվեք։ Անհանգստություն չի ՔՊ-ում։ Չկա նման անհանգստություն։ Ես ունեի հարցեր օրինագիծի հիմա ինչ փուլում է, եւ դուք նաև տոկոսներով եք խոսել, որ 18 տարի ներածների քանի տոկոսն են գնում պարտադիր ժամկետային ծառայության։ Որքանով է ճիշտ էս տոկոսներով խոսելը եւ կա դրա իրավունքը։ Այո, կա դրա իրավունքը։ Տոկոսներով խոսելու նպատակը նա է, որպեսզի մեր հանրությանը բացատրենք, թե ինչ իրավիճակ ունենք այսօր եւ ինչ փոփոխություններ պետք է կատարենք, որպեսզի այս իրավիճակը մեղմվի։ 2022 եւ 2023 թվականներին բանակ է զորակոչվել զորակոչի ենթականների 31.4%-ը միայն։ Այսինքն մոտ 70%-ը չի գնացել պարտադիր զինվորական ծառայության, ինչ-ինչ խնդիրների պատճառով։ Ես նաև հանձնաժողովի նիստում մանրամասն նշել եմ, թե քանիսն են հրաժարվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, քանիսն են մեկնել ուսման չեն ներկայացել ուսման գնալուց հետո, քանիսն են առողջական խնդիրների պատճառով խուսափել պարտադիր զինվորական ծառայությունից։ Եւ այս ուսումնասիրությունը ես անում եմ դեռևս 2019 թվականից, երբ հաճախ խոսք է գնում, երբ այո, վարչապետի Ինքը ինչ կարծիք ունի, ինչ կարծիք հայտնեցին։ Եվ հաճախ, երբ խոսքը գնում է, որ Հայաստանում բանակը կամ Սարգսյան Հայկի նախագիծը վերաբերվում է նրան, որպեսզի աղքատները ծառայեն եւ հարուստները չծառայեն, ես պարզ բան եմ ասում։ Դեռևս 2019 թվականին ես հարցում եմ արել այն ժամանակվա կրթության նախարարին, հետեւյալն ա եղել։ Քանի քաղաքացիներ են արական սեռի մեկն էլ Հայաստանից ուսման նպատակով ստացել տարկետում, նրանցից քանիսն են վերադարձել։ Եվ հարցման պատասխանը նախարարի ստորագրությամբ եկել է, որ կրթության նախարարությունը նման հաշվառում չունի։ Այսինքն մենք տարիներով տվել ենք տարկետում մեծահարուստների կամ հարուստների երեխաներին, որտեղ նրանք կարող են ուսման մեկնել լավագույն համալսարանները աշխարհի, Լոնդոն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ այլն, եւ փաստացի որևէ հաշվառում չի վարվել, նրանք հետ վերադառնում են թե ոչ։ Մինչ օրս էլ նման հաշվառում պարզապես չի վարվում։ Եվ մենք տարիներով շարունակ տալիս ենք տարկետում այս խմբի անձանց, ովքեր ենթադրաբար հարուստ են կամ առնվազն աղքատ չեն, նրանք մեկնում են եւ մեծամասնամբ չեն վերադառնում Հայաստանի Հանրապետություն մինչեւ 27 տարին լրանալը, որովհետեւ ուսում են ստանում, ծախսում են մեծ գումարներ։ Հիմա ես, հիմա կներեք, հիմա ասեմ։ Եվ նաև ունենք մեծ խումբ քաղաքացիներ, ովքեր հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից մինչև 18 տարին լրանալը, եւ 18 տարին լրանալուց հետո նրանք այլևս զինապարտ չեն։ Իմ հարցերը բարձրացրած եւ իմ նախագծերը վերաբերվել են այս կետերին, որպեսզի մենք փակենք քաղաքացիությունից հրաժարվելու ճանապարհը, որպեսզի մենք փակենք ուսման նպատակով տարկետում ստանալու եւ դուրս մեկնելու ճանապարհները, եւ նաև փակենք առողջական խնդիրների պատճառով ծառայությունից խուսափելու ճանապարհները։ Սրա արդյունքում ունենանք զորակոչի միջև կրկնակի աճ, այսինքն 31%-ի փոխարեն բանակ զորակոչվի 60%-ը։ Սրա արդյունքում կարողանանք նաև ծառայության ժամկետը կրճատենք եւ դա նպաստ կբերի այն քաղաքացիներին, ովքեր այսօր ուզեն չուզեն մեկնում են ծառայության, որովհետեւ չունեն հարուստ ծնողներ, չեն կարողանում մեկնել արտերկրից սովորելու, չեն կարողանում հրաժարվել քաղաքացիությունից կամ չեն կարողանում այլ միջոցով ստանալ ոչ պիտանելիության թուղթ։ Սա է ամբողջ նախագծի իմաստը։ Դուք Ալեն Սիմոնյանի եւ Ես չեմ անդրադառնա այդ հարցին։ Թույլ տվեք, ես իմ հարցը տամ։ Ասեք։ Ալեն Սիմոնյանի եւ Վիվառոյի սեփականատերի միջեւ կապ տեսնում եք արդյոք թե ոչ, եւ կարծում եք, որ այդ կապը որևէ ազդեցություն ունի այս պատմության վրա։ Ես չեմ ցանկանում պատասխանել այդ հարցին։ Դուք լրագրող եք, դուք կարող եք այդ հարցի պատասխանը գտնել։ Եվ ասում եք, որ այդ ամբողջ խնդիրները լուծելով, հետո նաև հնարավորություն կստեղծվեր կրճատել ծառայության ժամկետը, եթե կբարձրանա զորակոչների թիվը։ Հիմա այդ ամբողջը չլուծված զորակոչի պարտադիր զինվորական ծառայության ժամկետը կրճատվում է։ Սա ինչ խնդիր կարող է առաջացնել։ Տեսեք, իմ նախագիծը, որ ես շրջանառել էի, կառավարության նիստում, այո, փաթեթային լուծումը, կառավարության նիստում ստացել է դրական եզրակացություն եւ զեկուցողը պաշտպանության նախարարն էր, ով իմ բարձրացրած խնդիրները երկրորդում էր եւ ասում էր, այո, մենք ունենք նման խնդիրներ կապված զորակոչի թվի հետ, քաղաքացիությունից հրաժարվելու դեպքերի հետ, մյուս դեպքերի հետ, եւ ասում էր, որ անհրաժեշտ է, որպեսզի մենք ընդունենք պատգամավոր Հայկ Սարգսյանի կողմից շրջանառված օրենքի նախագիծը։ Նախագիծը տապալվեց ազգային ժողովում, որովհետև ընդդիմադիր մեր գործընկերները եւ նաև իշխանության գործընկերներից մեկը արդեն նշեցի, դեմ քվեարկեցին հանձնաժողովում։ Հիմա ես պատասխանում եմ ձեր հարցին, այն հարցին, թե փաթեթային ճիշտ է անել, թե ոչ։ Ես իմ կարծիքը եւ նաև պաշտպանության նախարարի պաշտոնական կարծիքը եւ նաև կառավարության պաշտոնական դիրքորոշումը, որը եկել է ազգային ժողով, հետեւյալն է, որ այո, պետք է խնդիրները լուծվեն փաթեթային։ Ճիշտ եք ասում, շատ ճիշտ եք։ Ես սրա հետ կապված օրերս նաև գրություն եմ գրել պաշտպանության նախարարին, շնորհակալություն եմ հայտնել, որ իմ առաջարկած կետերից մեկը պաշտպանության նախարարությունը շրջանառել է, նաև իմ գրության մեջ հայտնել եմ, որ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա գտնում եմ, որ այս խնդիրները պետք է լուծվեն փաթեթային, որովհետև մենք սրա միջոցով պետք է նաև կանխենք քաղաքացիությունից հրաժարվելու դեպքերը։ Բանավոր զրույցում նախարարը ասել է, որ կիսում է իմ կարծիքը եւ առաջիկայում պետք է քննարկումներ ունենանք։ Պարոն Սարգսյան, ներողություն։ Դեպքում Վայդ Շորժայի հետ կապված ձեզ է պատկանում, արդյոք Սևան ազգային պահակի մեջ է ներառված, բայց ինչ որ խնդիրներ կա դրա հետ կապված, որ Ալեն Սիմոնյանը Երբ որ դիմել ենք հա ձեր հարցով, հիմքում ինչ են դրել։ Ես դրա հետ կապված արդեն ասեցի, խնդրում եմ նման այլ հարցեր, եթե օրենսդրական նախագծերի հետ կապված հարցեր ունեք, չեմ ցանկանում պատասխանել։ Ուրիշ հարց կա։ Ասեք։ Չեմ ցանկանում։ Կներեք, չեմ ցանկանում պատասխանել։ Ասեք, խնդրում եմ, Շողիկ ջան։ Չեմ ցանկանում, Արեգ ջան, չեմ ցանկանում ձեր հարցին պատասխանել։ Ունեք այլ հարց, ասեք։ Որովհետև կարծում եք նոր խնդիրներ կառաջանան ձեր համար։ Ասեք, լսում եմ։ Հիմա փաթեթը, որ դուք շրջանառել էիք, հետո մերժվեց, այստեղ դուք պատրաստվում եք, ինչ-որ այնտեղ հայտարարություն եղավ, որ կաշխատեք, հետո նորից դա կլինի։ Ես պատրաստվում եք, օրինակ, այս նախագիծը որ բերել, նաև կրկին այդ ձեր փաթեթը ներկայացնել։ Ես դրական եզրակացություն ստացած նախագիծը մի փոքր խմբագրել եմ և նորից կարծիք եմ ուղարկել կառավարության գործընկերներին աշխատանքային կարգով, նորից նույն պատասխաններն են եկել, որ կառավարության գործընկերները կողմ են նախագծին և եկել են այն առաջարկները, որոնք եկել էին նախկինում, որոնց մեծ մասը տեխնիկական են, ես ընդունել եմ։ Եվ նաև նախագիծը ես շրջանառել եմ մեր գործընկեր պատգամավորների միջև, ուղարկել եմ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր պատգամավորներին դեռևս հունիսին, խնդրելով մինչև սեպտեմբերի 15-ը տալ առաջարկներ կամ կարծիքներ, և 2-3 ամսվա ընթացքում որևէ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր որևէ կարծիք ոչ գրավոր, ոչ բանավոր ինձ սրա մասին չի հայտնել։ Այսինքն կարելի է ենթադրել ենք կասկածում, թե ինչու եք այդքան շահագրգռված այս նախագծով։ Ես ինչու եմ շահագրգռված նախագծով, դրա մասին տևական խոսել եմ և ներկայացրել եմ լրատվական։ Համար համոզիչ չէ այդ ներկայացրածը ձեր։ Հիմա ասեմ ինչու եմ ես շահագրգռված եղել, որովհետև տեսել եմ խնդիր, որ չի կարող լինի մեր երկրում, երբ մենք ունենք անվտանգային խնդիրներ, բանակ զորակոչվի, զորակոչի ենթականների 31.4%-ը։ Եթե որևէ մեկը գտնում է, որ այստեղ խնդիր չկա, ես չեմ կիսում իր կարծիքը և գտնում եմ, որ կա խնդիր։ Եվ իմ շահագրգռվածությունը միայն կապված եղել սրա հետ, որպեսզի ես փորձեմ իմ օրենսդրական գործունեությամբ ի նպաստ մեր երկրի բարձրացնել զորակոչի թիվը։ Սա եղել է ամբողջ խնդիրը։ 30% է զորակոչվում, մյուս կողմից էլ կրճատվում է։ Դուք դեմ կքվեարկեք, եթե այդ տեսքով գա։ Հիմա տեսեք, 2024 թվականից, երբ ես այս վերլուծությունները ներկայացրել եմ կառավարությանը, արդեն իմ առաջարկած մի շարք կետեր իրականություն են դարձել և զորակոչի թիվը բավականին բարձրացել է։ Այսինքն հիմա ոչ թե բանակ է զորակոչվում 31%-ը, այլ շատ ավելի մեծ տոկոսով քաղաքացիներ։ Այո, շարունակում է մնալ խնդիր, բայց 31%-ից ահագին բարձրացել է այս փոփոխությունների արդյունքը։ Տեսեք, զորակոչի ժամկետի կրճատման մասին դեռևս 2018 թվականից խոսակցություններ կային, այն ժամանակ դեռևս նախկին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն էր այս մասին խոսում, հիմնականում փակ քննարկումների ժամանակ։ Տեսեք, երբ մենք խոսում ենք ժամկետային զինվորական ծառայությունից, մենք աշխարհում պետք է նայենք նաև օտարերկրյա փորձը, պետք է նայենք նաև մեր հարևաններին և ինչ է տեղի ունենում աշխարհում։ Օրինակ, մեր հարևան Վրաստանում 1 տարի է պարտադիր զինվորական ծառայություն, Ադրբեջանում 1.5 տարի է, և այսպես շարունակ։ Կան երկրներ, որ ավելի քիչ ժամկետով է պարտադիր զինվորական ծառայությունը։ Մենք պետք է հասկանանք, մեզ ինչ է պետք պարտադիր զինվորական ծառայությունից։ Իմ գնահատմամբ մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք մեր զինծառայողներին հնարավորինս մեծ թվով զորակոչ ապահովել և հնարավորինս կարճ ժամկետում նրանց պատրաստել և ուղարկել պահեստազոր։ Այսինքն, որպեսզի մենք նրանց չպահենք 2 տարի ժամկետով, նրանց վրա ծախսենք օրական 3000 և պլյուս դրամ սննդի վրա, հագուստի վրա և այլն, և այլն, և այլն։ Մենք պետք է փորձենք կատարելագործել մեր պատրաստության ժամկետը, որպեսզի մենք նույն պատրաստությունը, որը տվել ենք նախկինում 2 տարի ժամկետում, տանք 1.5 տարում, կամ եթե հնարավոր է, ավելի կարճ ժամկետում։ Նախագծին կողմ եմ և գտնում եմ, որ պետք է մյուս փաթեթային լուծումները պետք է սրա հետ զուգահեռ արվեն։ Եթե չեն արվում զուգահեռ։ Կարվեն, վստահ եմ, որ կարվեն։ Տեսնում, որ պաշտպանական բյուջեում 15% կրճատում է իրականացվելու պաշտպանական ծախսերի հետ կապված 2026 թվականին։ Սրա հետ կապված վարչապետը տվել է հիմնավորումներ։ Տեսեք, դինամիկայի մեջ երբ նայում ենք, պաշտպանական ծախսերը չեն նվազել։ Նախորդ տարվա համեմատ նվազել են, բայց 2-3 տարվա առաջվա համեմատ աճը պահպանվում է։ Այսինքն, մենք 2024-ին ունեցել ենք կտրուկ աճ, կապված եղել գնումների հետ, հիմա այդ գնումները չունենք, աճը դինամիկ շարունակելու է, այսինքն այն աճը, որ եղել է 2018 թվականից, պահպանվում է։ Բայց այսինքն նաև խնայողություններով եք փորձում այդ հարցերը լուծել, այսինքն ամենահարմար խնայողությունը բանակից պետք է խնայողություն անի, դա ճիշտ մոտեցում է։ Կարևոր նախաձեռնությամբ նույնպես հանդես եմ եկել, դրա մասին գրավոր հայտնել եմ նաև կառավարության ղեկավարին և պաշտպանության նախարարությանը, որն է եղել դա։ Ես գտնում եմ, որ պաշտպանության նախարարության գնումների մեծ մասը պետք է կատարվեն բաց։ Այսինքն այն գնումները, որոնք անմիջապես կապված չեն զենք, զինամթերքների հետ, դիրքերի հետ, պետք է լինեն բաց ընթացակարգով, որպեսզի հնարավորինս շատ մատակարարներ մասնակցեն մրցույթներին։ Հատկապված օրինակ սննդի մրցույթների հետ, հագուստի մրցույթի հետ, չգիտեմ, ատամի մածուկի մրցույթների հետ, դրանք պետք է լինեն բաց ընթացակարգով, որպեսզի հնարավորինս շատ բիզնեսմեններ մասնակցեն։ Ինչու՞ չեն շատերը մասնակցում փակ ընթացակարգով մրցույթներին, որովհետև պարտադիր պահանջ կա, որ պետք է ԱԱԾ-ով անցնեն որոշ աշխատակիցների, նվազագույնը 3 աշխատակիցներ պետք է ունենան այդ ընկերությունները գաղտնի բաժին, գաղտնի թղթաբանություն, ունենան փակ ինչ-որ կահավորված սրահներ եւ այլն, եւ բազմաթիվ բիզնեսմեններ ուղղակի չեն ցանկանում փակ ընթացակարգերով մրցույթների մասնակցելու։ Սրա արդյունքում մասնակցում են քիչ թվով ընկերություններ եւ ունենում ենք հաճախ որակի գնի հետ կապված խնդիրներ։ Առաջիկայում երբ գնումները նախատեսվում է, իմ առաջարկ ընդունվել է, մենք նաև ազգային ժողովում քննարկում ենք անցկացրել Պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցությամբ եւ իմ առաջարկը ընդունվել է եւ առաջիկայում նախատեսվում է, որ 2026 թվականին գնումների մեծ մասը պետք է կատարվեն բաց։ Սրա արդյունքում վստահաբար մենք 2026-ին կունենանք եւ խնայողություններ եւ որակի բարձրացում։ 2022-2023 թվականների։ 2024-ին ունեցել ենք մոտ 4% աճ, 2025-ին դեռևս չենք ամփոփել, առաջիկայում կամփոփենք։ Պարոն Սարգսյան, իսկ ինչպես եք նայում այն հարցին, որ Ադրբեջանը վերահսկում է, որպեսզի մեր բանակը զենքով, զինամթերքով չզինվի, իսկ ինքը ամեն օր զենքեր է գնում։ Ես չեմ կիսում այդ կարծիքը, որ Ադրբեջանը հսկում է, որպեսզի մենք չզինվենք։ Մենք ունենք մեր քաղաքականությունը, Ադրբեջանը իր քաղաքականությունը, մենք գնում ենք լուծելու մեր խնդիրները, որոնք մեր երկրի առջև ծառացած են։ Բայց հարցեր է առաջացնում, երբ որ Ադրբեջանը օր օրի զինվում է, իսկ մենք որոշում ենք պետք է խնայողություն անենք, մասնավորապես պաշտպանական ոլորտում։ Օրինակ դա ընկալելի չէ։ Խնայողությունները միշտ պետք է անել, եթե որևէ ապրանք կարող ես ձեռք բերել, օրինակ 1000 դրամ ավելի պակաս գնով, դու պետք է փորձես դա ձեռք բերել 1000 դրամ ավելի պակաս գնով, որպեսզի ավելի արդյունավետ ծախսես քո միջոցները։ Տեսեք, պետական բյուջեն դա բոլորիս հավաքական բյուջեն է, 3 միլիոնից հավաքական գումարն է, եւ մենք պետք է փորձենք դա ծախսել արդյունավետ։ Գնումները կատարել թափանցիկ արդյունավետ, որպեսզի կատարենք բարձր որակի գնումներ, հնարավորինս էժան գներով, սրա արդյունքում ունենալով խնայողություններ, խնայողությունները ուղղելով այլ ավելի արդյունավետ ծախսերի։ Շնորհակալ եմ։